Կան դասընթացներ անցնեն համապատասխան անվտանգության պայմաններում, որպեսզի հեռանկարում ոչ մի խնդիր չառաջանա։ Կամ նաև իրենց ծառայությունը շարունակեն, բայց պաշտպանության նախարարին տալ լիազորություններ, որ ինքը որոշի անվտանգ պայմաններում ծառայության, որտեղ կա կառուցվածքային համալրման հետ կապված խնդիրներում ես գտնում եմ, որ բանակը այսօր խնդիրներ ունի, այս առաջարկությունը մենք ուզում ենք առաջարկել և դիտարկեք առաջին և երկրորդ ընթերցման առանքում։ Տիգրան Աբրահամյան։ Շնորհակալություն, պաշտպանության և անվտանգության հանձնաժողովի նիստում այս թեմայի հետ կապված ես արդեն ներկայացել եմ իմ հիմնական դիտարկումները, այսօր էլ առիթ օգտագործելով կխոսեմ այս մասին։ Իմ առաջարկը հետևյալն է, բոլորս իհարկե հասկանում ենք այն ծանր բարոյական վիճակը, որը ստեղծված է պատերազմին, մասնակից վիրավորված և հատկապես զոհված մեր հայրենակիցների ընտանիքներում, ես առաջարկում եմ մեր արտոնությունները սահմանել այլ ձևով, առավել նպատակահարմար եմ գտնում, որպեսզի սահմանվի կոնկրետ արտոնություն այդ խմբի մեր հայրենակիցների համար, պայմանական պաշտպանության նախարարի հրամանով կամ մեկ այլ կարգավորման ձևով, պաշտպանության նախարարության, զինված ուժերի գլխավոր շտաբի, ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի կենտրոնական ապարատներում կամ հարակից Երևանից, հարակից զորամասերում։ Այսինքն տեսեք, մենք մի կողմից ասում ենք, որ իրավունք ունի չծառայելու կամ իրավունք ունի ծառայելու նշված խմբի մեր հայրենակիցները, բայց երբ որ մենք խոսում ենք արտոնությունների մասին, այդտեղ ռեալ արտոնություն չկա։ Այ իմ առաջարկի դեպքում մենք կառաջարկենք ռեալ արտոնություն, որի պայմաններում կսահմանվի ցանկ, որտեղ կարող են ընտրել վերոնշալ ընտանիքի ներկայացուցիչները և ծառայությունը կրեն պայմանական անվտանգ վայրերում, ինչպես օրինակ Սրյան Օհանյանն էր ներկայացնում։ Կարծում եմ այդտեղ որևէ խնդրահարույց հարց չի կարող լինել, դա կարծում եմ որևէ ձևի չի հակասում մեր ընդհանուր այսօրվա գոնեն կոնսենսուսային մասի քննարկումներին, որտեղ արձանագրում ենք, որ կա բարեհոգեբանական ծանր վիճակ այդ ընտանիքներում, բայց միաժամանակ մեր արտոնությունները լինում են առավել առարկայական, սահմանվում են կոնկրետ հստակ արտոնյալ պայմաններ այդ զինվարողների համար, իսկ հետագայում նրանք արդեն կորոշեն։ Մնում են կենտրոնական ապարատում, թե հետագայում պայմանակալորեն շարունակում են պայմանագրային հիմունքներով իրենց ծառայությունը այլ վայրերում։ Շնորհակալություն։ Վիգեն Խաչատրյան։ Ես կարծում եմ շատ նրբանկատ հարց ենք քննարկում, անտարակույս ուրեմն ծնողների նկատմամբ պետական հոգատարությունն ու անհրաժեշտ հարգանքի վերաբերմունքը կպետք է երաշխավորել, բայց հավասարապես մենք պետք է նաև հասկանանք, որ գործ ունենք հետևյալ սահմանադրական դրույթի հետ։ Յուրաքանչյուր քաղաքացի պարտավոր է օրենքով սահմանված կարգով մասնակցել Հայաստանի Հանրապետության պաշտպանությանը։ Այստեղից բխում է, որ պետությունը պարտավոր է յուրաքանչյուր քաղաքացու նախապատրաստել այդ մասնակցությանը։ Թե ինչ ձևով, դա մենք պիտի քննարկենք և կարծում եմ այս օրենքի նախագիծը այդ առումով լուրջ բացեր ունի։ Մենք պիտի գիտակցենք հավասարապես, որ կներեք, ես երբևիցե խուսափել եմ իմ գործընկերներին ցիտելուց կամ հակադարձելուց, բայց որևէ մեկը իր որդուն բանակին չի տալի։ Այդ տերմինը մենք պետք խուսափենք։ Գնում է մարդը իր պարտքը հայրենիքի առջև կատարելու, և այստեղ ներկա Գեղամ Նազարյանից պես ներեգություն խնդրեմ, որը այդ կորուստը կրել է, և ես երբևիցե ինձ թույլ չեմ տա այդ իմ հարգանքի նկատմամբ չդրսևորել, և որը հանրահավաքներից մեկում կներես, որ այդպես եմ, չպետք ես դա անեմ, բայց անեմ, հանրահավաքներից մեկում հպարտ ասեց, իմ վիշտը մեծ է, բայց մի ասեք, մենք որդի ենք կործրել, ես դա մեզ խիստ ազդվել էի տարտահետույց, մարդը հպարտորեն ասեց, որ իմ որդին պարտ կա կատարել, և ինձ մի ընդունեք, որ ես որդի եմ կործրել, կներես Գեղամ ջան, բայց էստեղ խոսած քաղաքացիական լուրջ բան զգացում մարդու մոտ,
Հետևաբար մենք չպիտի բանակը դիտենք որպես վշտի աղբյուր եւ վիշտը թեթեվացնելու համար մտածենք ոնց անենք, որ երկրորդ վիշտը չլինի։ Ես գիտակցում եմ, մենք ինչ ենք ուզում անենք, բայց եկեք մենք հարգանքով վերաբերվենք բոլոր նրանց, ովքեր իրենց պարտն են կատարում պետության առջև եւ չզրկենք մարդկանց այդ հնարավորությունից։ Եվ նորից եմ ասում, չդիտարկենք բանակը որպես վշտի աղբյուր։ Չդիտարկենք, որ մարդը գնում է բանակի համար։ Ես առումով ես կարծում եմ լուրջ բացեր ունի այս օրենքը։ Առաջին թերցմամբ լավ ընդունենք, ես սկզբունքորեն չէի ուզում առաջին թերցմամբ կվերարկեմ, բայց պայմանով որպես լուրջ վերափոխվի, մենք սկզբ գնենք մեթոդական սխալ ենք թույլ տալի։ Բանակը հավասարապես պետք է լինի սրբություն մեզ համար։ Բանակը կրկնում եմ, չպետք է դիտվի վշտի կամ զոհվելու որ աղբյուր մի հատ էլի։ Այդ ծայրահեղ դեպքերում է լինում, այնպես որ կարծում եմ, որ շտապողականությունն է դրսևորված եւ մենք դի լուրջ աշխատենք այս տեքստով, որենք մենք չպետք է ունենանք։ Տիսրավրա լուրջ աշխատել։ Շնորհակալություն։ Սերգեյ Բագրատյան։ Գերամ Նազարյան։ Շնորհակալություն։ Մենք շատ կարևոր եւ շատ հանրության համար մեծ հետաքրքրություն հարց ենք քննարկում եւ իրոք մենք պետք է մեկնարկը հենքը ճիշտ տնենք։ Ես իմ հարցի ժամանակ արդեն ասեցի, որ այս օրենքը նախ եւ առաջ ուղված է այն հայրերին ու մայրերին, որոնց որդիները զոհվել են եւ իրենք գտնվում են ոչ ստանդարտ վիճակում։ Այդ իսկ պատճառով ես առաջարկներ անեմ, խնդրում եմ հաշվի առնեք, ես գրավորել կներկայացնեմ, ուրեմն մեր բանակը մենք պետք է ավելի հզորացնենք եւ մեկնակետը դա պետք է լինի, ու ես ինչ եմ առաջարկում, որ մենք այս միակ որդիների դեպքում, երբ որ զոհվողը ունի մեկ եղբայր, միանշանակ պետք է իրեն հնարավորություն տալ նաև ոչ թե պարտադիր ազատել, այլ ցանկության դեպքում նա իրավունք ունենա ծառայել բանակում։ Մյուս բոլոր եղբայրների դեպքում մենք առաջարկում ենք, ես առաջարկում եմ, որ ծառայություն անցնի օրինակ կենտրոնական ապարատում, անվտանգ վայրում կամ իր ցանկության դեպքում իր բնակավայրի մոտ գտնվող զորամասում էլի շտաբային աշխատանքներ կատարելուց։ Ես նաև առաջարկում եմ, որ մենք հետագայի համար կամ այսօրվա համար խնդիր դնենք, որ յուրաքանչյուր տղա, յուրաքանչյուր երիտասարդ պատանի զենքին տիրապետի, ինչպես իմ հասակակիցները արդեն դպրոցում 9-րդ 10-րդ դասարանում ռազմագիտության առարկայի ժամանակ։ Ես խնդիրն եմ մենք պետք է լուծենք, եւ ես կարծում եմ մենք պետք է անցնենք նաեւ այն փուլին, որ բանակում պետք է ծառայեն նաեւ կրթությունից, կրթության պատճառով ազատվածները, եւ հնարավորին չափ նվազեցվեն առողջության պատճառով ազատվածները, չհաշված ծանր հիվանդությունները, մյուս բոլոր դեպքերում կարելի է գտնել ձևեր, որ մարդը ծառայի բանակում։ Հայաստանի նման երկրում մեր զարգացման առաջին նախապայմաններից մեկը նաև զարգացած ժամանակակից բանակ ունենալն է։ Շնորհակալ։ Հայաստան խմբակցության անունից ելույթ կունենա Սեյրան Ովանյանը։ Հարգելի հայրենակիցներ, ես շարունակեմ իմ խոսքը, անկասկած վերաբերմունքը զոհված, անհայտ կորած, վիրավոր եւ գերեվարված ընտանիքների նկատմամբ պետք է բարձր մակարդակի լինի, եւ մենք խոնարհում ենք բոլորի կատարած սխրանքի եւ հիշատակի առջեւ, բայց յուրաքանչյուր այսպիսի բարեփոխում պետք է համահունչ լինի բանակի բարեփոխումներին նաեւ, իսկ բանակի բարեփոխումների վերջնական այսպես հայեցակարգը դերևս մենք չենք տեսնում, եւ ես կարծում եմ, որ այսպիսի արտոնություններ տալով
նաև բանակի կազմ կառուցվածքային գործողությունների մեջ մենք բանակը ծանրության տակ ենք դնում, բանակի հետագայում մենք մտցնելու ենք ուրեմն վերապատրաստումների, հավաքների անցկացման ծանրության տակ, որովհետև յուրաքանչյուր դեպքում, երբ որ նման անձնավորությունները պետ լինի ծառայության անցնեն պետական ապարատում, ուժային կառույցներում կամ պայմանագրային ծառայության անցնեն, մենք հրամանատարներին դրա ծանրության տակ ենք դնելու, սա չափազանց կարևոր պահ է, որ մենք պետք է ուշադրություն դարձնենք։ Դրա համար այն առաջարկությունը ես որ արեցի, այդ առաջարկությունը կարծում եմ, որ կքննարկենք այս ընթացքում և համապատասխան որոշման կգանք։ Հեռանկարային խնդիր է սա, ռազմավարական խնդիր է, որովհետև մենք պետք է մտածենք պետության ընդհանուր պատրաստության, թվում է, թե թվաքանակները քիչ են, բայց այդ թվաքանակները իրար գումարվում են, դրան եթե նաև գումարենք այն, որ մենք կարծում ենք, որ նաև կրթության և գիտական աստիճան ստացած անձնավորությունները պետք է ծառայություն տանեն, հավաքներ անցնեն, բավականին ծանրաբեռնված գրաֆիկ է լինում բանակի առօրյա կյանքում, սա խնդրում եմ հաշվի առնել։ Մտքերի փոխանակությունն ավարտվեց, եզրափակիչ ելույթի կարիք տեսնում եք, պարոն Սարգսյան, չեք տեսնում, պարոն Ալեքսանյան, չեք տեսնում, Հայկ Սարգսյան, համեցեք։ Շնորհակալ եմ բոլոր իմ գործընկերներին կարծիքների համար։ Պարոն Օհանյան, կիսում եմ ձեր կարծիքը, որ այս խմբի անձանց պետք է հնարավորություն տանք, այսինքն տանենք մարզական վարժանքների, դա կլինի մեկ ամսյա թե վեց ամսյա, թող որոշի համապատասխան գերատեսչությունը կախված իր հնարավորություններից, թե ինչ ժամանակում կարող է այդ հմտությունները փոխանցել։ Տիգրան Աբրահամյանի առաջարկը լսել եմ նաև պաշտպանության հանձնաժողովի նիստում, բայց չեմ կիսում ինչու, որովհետև ամեն կերպ փորձ է արվում այս մարդկանց պահել զորակոչի մեջ, որովհետև մենք զորակոչի լուրջ խնդիր ունենք, թերևս այս հիմքով, բայց ես ինչու եմ այն ժամանակ նշել թվերը, թե մենք ինչ քանակության մարդ ենք ազատում պարտադիր զինվորական ծառայությունից, եթե մենք ազատում ենք նման մեծ թվով մարդկանց, նրանց մեջ ընդամենը 10-ից 20 անձի ազատելով, որևէ պրոբլեմ չենք առաջացնում, ու ես ուզում եմ ուրիշ բան ասեմ, ու մենք ավելի մեծ ուշադրություն, նաև այս օրենքի քննարկումով ավելի մեծ ուշադրություն ենք դարձնում մեր խնդիրներին, որոնք առիթ չենք ունեցել այս ամբյունից քննարկելու, օրինակ մենք տարեկան 1000-ից ավել մարդ ենք ազատում ոչ առողջական հիմքով, մենք այսքան ժամանակ չենք մտածել նրանց տանելու որևէ վարժանքներին կամ որևէ այլ ծառայության, բայց այսօր այս մեր 10 զոհվածի հարազատների համար մենք քննարկեցինք ու նաև հայտնաբերեցինք, հա, թերևս մեր համար, ովքեր դերակ չէին, որ 1000-ից ավել քաղաքացի ունենք, ովքեր այլ հիմքերով ոչ առողջական ազատվում են և չեն ծառայում։ Պարոն Վիգեն Խաչատրյանը ասեց, որ չի կիսում օրենքի տրամաբանությունը և մեթոդական խնդիրը տեսնում, ես ուզում եմ ասեմ, պարոն Խաչատրյան, որ իրականում մենք եթե մեր զորակոչի մասին մտածում ենք, շատ լուրջ այլ տեղեր ունենք զորակոչը բերել համալրելու, իսկ ինչ վերաբերվում այդ որդիներին, որ նրանք ցանկանան գնալ ծառայության և պետք է գնան ծառայության, ես ուրիշ բան ասեմ, մենք հիմա քննարկում ենք, որ զոհվածի մայրը, հա, իր մի որդուն ուղարկել է ծառայության, թո մյուս երկուսին էլ ուղարկի կամ մյուսին էլ ուղարկի, բայց օրինակ կներեք, էլի շատ կարևոր է, երկու րոպե ամփոփեմ, բայց օրինակ ՌԴ քաղաքացին կամ Վրաստանի քաղաքացի ազգությամբ հայերը սպասում են իրենց 27 տարին լրանում, նոր են գալիս տանում ՀՀ քաղաքացիություն և ոչ մի օր չեն ծառայում, այսինքն մի դեպքում մենք, որ մարդ ոչ մի օր չի ծառայում, տալիս ենք ՀՀ քաղաքացիություն, օգտվում է ՀՀ քաղաքացու բոլոր իրավունքներից, պատկանություններից, լիազորություններից, ընտրելու իրավունքից և այլն, մյուս դեպքում զոհվածի մոր ասում ենք, դուք մոր մի տղուն ուղարկել ես ծառայության, ոչինչ, մյուս տղուն էլ ուղարկի ծառայության, բախի չենք մենք ասում, այն քաղաքացիները, ովքեր 27 տարին լրանալուց հետո են գալիս քաղաքացիություն ստանում, թող անցնեն վարժական հավաքներ կամ այլ ծառայության։
Ինչու են իրանք ավելի լավ պայմաններում գտնվում, քան զոհվածի մյուս երկրորդ, երրորդ որդին, որ մենք ուզում ենք տանենք թեկու շտաբային ծառայության։ Այսինքն Վրաստանի քաղաքացին, օրինակ, Ջավախքից գալիս է, Հայաստանում սկրթություն է ստանում, աշխատում է, ապրում է, բազմաթիվ կուրսեցիներ եմ նաև ունեցել Ջավախքից, ում շատ սիրում եմ, ում ընկերություն եմ արել, միջև այսօր ընկերություն եմ անում, բայց նրանք չեն ստանում քաղաքացիություն միջև 27 տարին լրանալու։ Հենց 27 տարին լրանում ասի, իրուն քաղաքացիությունը ստանում են ոչ մի օր չծառայելով։ Մենք նման խնդիրներ էլ ունենք։ Ես ուրիշ առաջարկություններ էլ եմ ուզում անեմ, ընթացքում կքննարկենք, որ այս տղեկին ասենք, տղեկ ջան, եկեք մի սպասեք միջև 27 տարին լրանալու, եկեք ծառայության ձեր համար մի քիչ այլ պայմաններ կգործեն, բայց մի սպասեք ձեր 27 տարին լրանալուն, եկեք ծառայեք, հաշվարվեք պայստազորում։ Լուրջ խնդիրներ կա, որ մենք այսօր էլ ունենք, ու մեր զորակոչի թիվը կարող ենք շատացնել, նաև կրթության հիմքով ազատվածների կամ նոր քաղաքացիություն ստացողների մասով, ովքեր 27 տարին լրանալուց հետո են ստանում։ Եվ ևս մեկ բան եմ ուզում ասել։ Այսօրվա կարգավորումներով մեկ առ զավակ ունեցող զոհվածի ընտանիքի անդամը չի գնում ծառայության։ Ու մենք այսօր պետական քաղաքականություն ունենք, որ զոհվածի ծնողներին ասում ենք ևս մեկ զավակ ունեցեք։ Հիմա իրենք խնդրի առաջ են կանգնում, եթե ևս մեկ զավակ ունենան, իրենց երկու զավակներն էլ պետք է գնան ծառայության։ Իսկ եթե զավակ չունենան, իրենց միակ առ զավակը ազատվում է ծառայությունից։ Այսօրվա կարգավորումներով մենք նրանց ասում ենք, զավակ մի ունեցեք, եթե զավակ ունենաք, ձեր երկու զավակներն էլ կգնան ծառայության։ Իսկ օրենքի ընդունվելուց հետո մենք կարող ենք խրախուսել եւ ասել, ունեցեք բազմաթիվ զավակներ եւ նրանք չեն գնա ծառայության։ Սա նույնպես խթանող հանգամանք կարա լինի, որ զոհվածի ծնողները ցանկանան ավել երեխաներ ունենալու։ Շնորհակալ եմ։ Հարցի քննարկումն ավարտվեց։ Քննարկում ենք ազգային ժողովի պատգամավոր Թակուի Թոմասյանի կողմից ներկայացված զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող Թակուի Թոմասյան, համեցեք։ Շնորհակալություն, հարգելի խորհրդարան, սիրելի քաղաքացիներ։ Ներկայացված նախագիծը զինվորական ծառայության զինծառայողի կարգավիճակի մասին առաջարկում եմ խմբագրել հետևյալ շարադրմամբ։ Ծառայության վայրում ծառայողական բնակարանով չապահովելու դեպքում պայմանագրային զինծառայողներին հաշվարկվում է ամսական դրամական փոխհատուցում Հայաստանի Հանրապետության կառավարության սահմանված կարգով։ 4-րդ նախադասությունում բնակելի տարածություն վարձակալության դիմաց դրամական փոխհատուցում վճարելիս բարերը փոխարինել սույն մասով սահմանված ամսական դրամական փոխհատուցումը հաշվարկելիս բարերով։ Ինչ է սա նշանակում։ Այսօր մենք ունենք իրավիճակ, երբ ուսումնասիրել ենք օրենքը եւ պայմանագրային զինծառայողներին սոցիալական երաշխիքների անվան տակ տրվող գումարները վարձավճարի համար դառնում են պատուհաս զինծառայողների համար։ Այսինքն զինծառայողները ապրում են վարձով եւ նաեւ դատապարտվում խարդախության համար։ Ինչու՞, որովհետեւ այն բնակարանում, որտեղ ապրում են, քաղաքացին չի համաձայնում կամ անկախ իր կամքից չունի վկայական տան, չի կարողանում կնքել պայմանագիր եւ զինծառայողը ստիպված է լինում գնալ ուրիշ տան հետ կնքել պայմանագիր, բերել այդ վարձակալության պայմանագիրը նոտարով հաստատված կարգով եւ ստանալ վարձավճարի փոխհատուցում։ Այս ավանդույթը, այսպես ասեմ, տարիներ շարունակ գործել է։ Տասնյակ գուցե հազարավոր զինծառայողներ օգտվել են այս իրավունքից։ Եվ հիմա իմ գրությանն ի պատասխան դատախազությունից ասել են, որ 81 քաղաքացու նկատմամբ հարուցվել է քրեական գործ խարդախության հոդվածով, այսինքն զինծառայողը վարձով ապրելու համար խարդախության հոդվածով դատվում է։ Եվ որպեսզի այս իրավիճակը կանխենք եւ հնարավոր այս 81 հոգին չդառնան 800 կամ 8000, ես առաջարկում եմ, որ այսուհետ ոչ թե մենք պահանջենք զինծառայողից նոտարական վավերացմամբ փաստաթուղթ վարձակալության անհրաժեշտ վկայականը, այլ միայն կադաստրի կողմից տված տեղեկանքը, որ զինծառայողը իր բնակության վայրից 30 կիլոմետր շարավղով որևէ սեփականություն չունի, դա համարվի բավարար։ Որպեսի
պատկերավոր լինի, թե ինչի մասին է խոսքը, ես նաև նախագծի պատմությունից կուզեմ մի քանի նախադասությամբ մեջբերում անել, որովհետև մենք հանձնաժողովում իհարկե քննարկել ենք այս հարցը, բայց հուսամ մեր գործընկերներից ոչ բոլորը երևի թե տեղյակ կլինեն այս մասին։ Երբ որ նախագիծը ներկայացրեցի պաշտպանության հանձնաժողովի նախագահի առաջարկով, ես նախագիծը հետ քաշեցի, կազմակերպեցի աշխատանքային քննարկում, որին մասնակցեցին պաշտպանության նախարարության, զինվորական դատախազության, քնչական կոմիտեի, ֆինանսների նախարարության, քաղցարարության և մի շարք այլ պետական գերատեսչությունների ներկայացուցիչներ։ Աշխատանքային քննարկումը ծավալվեց ուղիղ եթերով և բոլորը միաբերան ասացին, որ այս օրինագիծը խիստ անհրաժեշտություն ունի ընդունման, քանի որ կա խնդիր։ Եվ դրանից հետո նորից ես դրեցի նախագիծը շրջանառության մեջ ու հիմա այն գտնվում է ձեր դատին, քանի որ հանձնաժողովում ստացել է դրական եզրակացություն։ Որպեսզի նաև պատկերավոր օրինակով ասեմ, ինչի մասին է խոսքը։ Հիմա մենք զինծառայողներին դատում ենք վարձով ապրելու համար, բայց ազգային ժողովի դահլիճում նստած են պատգամավորներ, ովքեր ապրում են իրենց կնոջ տանը, կամ որ նույն է զոքանչի, և ստանում են վարձավճարի փոխհատուցում, բայց այդ պատգամավորները չեն դատապարտվում։ Հիմա ստացվում է, որ պատգամավորին կարելի է, զինծառայողին ոչ։ Հետևաբար ես առաջարկում եմ օրենսդրական այս նախաձեռնությամբ այդ խութերը վերացնել և ի վերջո հնարավորություն տանք զինծառայողներին միայն կադաստրի կողմից տրված եզրակացության հիման վրա ստանալ վարձավճարի փոխհատուցում։ Սա ցանկացած զինծառայողի սոցիալական երաշխիքներից օգտվելու իրավունք է, և պետությունը պիտի զինծառայողների նկատմամբ ցուցաբերի ընդգծված վերաբերմունք, հատկապես մեր, այսպես ասեմ, ոչ պատերազմ, ոչ խաղաղություն իրավիճակում, և պետության վերաբերմունքը զինծառայողներին պետք է լինի ոչ թե խարդախության հոդվածով դատապարտելու և 10-20 միլիոն դրամով տարիների վարձավճարը հետ գանձելու ճանապարհով, այլ ընդհակառակը պետք է այդ սոցիալական երաշխիքները տրվեն ավելի հեշտացված պայմանով, առանց այդ էլ մենք զինծառայողներին որպես Հայաստանի Հանրապետություն չենք կարողանում արժանավայել աշխատավարձ տալ և նրանց համար ապահովել սոցիալական այնպիսի փաթեթներ, որոնք ավելի գրավիչ կդարձնեն զինծառայությունը։ Շնորհակալություն։ Հարցերի համար հերթագրում